Մերոնք կետեմ կայքի եթերում ես շարունակում եմ, մերոնք շարքը բարև ձեզ։ Եվ այսպես նա այն ժողովուրդը մոռանում է պատմությունը, դատապարտվում է այն վերապրելու։ Ցավալիորեն մենք պարբերաբար հայտնվում ենք այս իրականության մեջ։ Ցավալիորեն մենք դասեր չենք քաղում, ցավալիորեն մենք բարի ենք գտնվում։ Բարի ենք գտնվում ձեռքներս թափ տալով, չմասնակցելով երկրի կառավարմանը, ասում ենք դե ոչինչ։ Սա էլ կանի։ Բարի գտնվեցինք ժամանակին 90-ական թվականներին, երբ պատերազմը հաղթեցինք, ձեռքներս թափ տվեցինք, ինչքան որ ասում անվոր ու գլուխ գեներալ կար, կամ մարդ կար, որ ոչինչ չարժեր, եկավ դարձավ գեներալ։ Ինչքան դավաճան կար, շարունակեց, այսպես ասած, բարգավաճել մեր հայրենիքում։ Ինչքան ոչ մի բան կար, դարձավ երկրի ղեկավար ու իր տեսակին հավաքեց իրան։ Դուք գիտեք կեղտը ոնց է քաշում ճանջելին իր բուրմունքից։ Այդպես այդ բուրմունքից շատերը քաշվեցին, դարձան իշխանություն, ղեկավարներ, եթե Հայաստանում 10,000 սիլլքոր կար, այդ 10,000 սիլլքորին հավաքեցին այն վատ իշխանավորները իրենց շուրջը եւ սկսեցին ապականել մեր երկիրը։ Եվ այսպես պատերազմը կանգնեցվեց, այսպես ասենք, կանգնեցվեց, բայց եկեք նախ խոսենք զինվորից։ Որքան էլ որ նախկինում ու ներկայում հուսահատեցրին զինվորին, չգիտեմ, վատ իշխանավորը, վատ պահվածքով, սխալ մոտեցմամբ, չգիտեմ, վատ նախարարն ու S-ը, հայի գենը, այսպես ասած, մեր տղերքը, մեր զինվորը ամուր էին։ Մեր զինվորը չպարտվեց, պարտվեցինք մենք։ Պարտվեցին նրանք, ովքեր դիվանագիտություն էին անում։ Պարտվեցինք մենք, որ պատերազմից հետո չկարողացանք երկիրը ուժեղացնել։ Մեզանից յուրաքանչյուրը պարտվեց։ Իհարկե դրա մեջ առյուծի բաժին ունեն այն մարդիկ, ովքեր իշխել են եւ կոնկրետ պատասխանատվություն ունեն։ Այդ մասին քիչ անց, իսկ հիմա ասեմ ձեզ նորից ու նորից։ Փառք մեր զինվորին, մեր հերոսներին, մեր տղերքը առանց աչքները ճպպացնելու կռվեցին թշնամու դեմ։ Բազմապատիկ, տասնապատիկ ավելի քանակով թշնամու դեմ, տասնապատիկ ավելի զինված թշնամու դեմ, օդից, երկնքից ու երկրից, այսպես ասած, թափվող կրակի դեմ նրանք չնահանջեցին։ Անմահացան փառքով եւ էլի փառք մեր զինվորին։ Տղերք, դուք չեք պարտվել ու չեք պարտվելու։ Ու մեկ էլ չենք պարտվելու։ Հետ առաջ այս կորուստները փոխհատուցելու ենք, հետ առաջ մենք վերականգնելու ենք այն փառքը, որ դուք ունեք, որ ունեինք 90-ականներին եւ ընդհանրապես որ ունեցել են մեր պապերը եւ սրանք խոսքեր չեն, բայց ամեն ինչ իր ժամանակը։ Ինչ կատարվեց, մենք գիտեինք այս պատերազմում ինչ պակաս ունենք, սկզբունքորեն գիտեինք, որ 25 տարի երկիրը թալանել են, երկիրը բանակը թալանել են, երկրի նախագահներ կոչվածները, հա, Քոչարյան Ռոբերտն ու Սերժ Սարգսյանը միանշանակ, ես ասում եմ, այս երկուսը թալանել էին մեր բանակը, մեր պետությունը եւ մենք պատրաստ չէինք։ Ինչ կատարվեց 2.5 տարում, հնարավոր էր ավելացնել այդ աստիճան, ինչ որ բան հնարավոր էր, ինչքան հնարավոր էր ավելացավ։ Ես չեմ արդարացնում օրվա իշխանավորին, ավելին դեռ օրվա իշխանավորի մասին կխոսենք։ Բայց մենք մեծ հաշվով երեք լսեցի Դավիթ Տոնոյանի հարցազրույցը պաշտպանության նախարարի, այո, իրականում ինչ որ կարողացել ձեռք էինք բերել, ինչ որ կար, բայց դրանք սահմանափակ են եւ մենք հայտնվեցինք տոտալ բլոկադայի մեջ, ինչպես արձանագրեց պաշտպանության նախարարը, այո, թուրքերը, Ադրբեջանը, Թուրքիայի գլխավորությամբ ՆԱՏՕ-ի թիվ երկրորդ, այսպես ասած, հզորության բանակը հարձակվեցին մեր փոքրիկ Արցախի վրա։ Եվ մենք ամսից ավել կարողացանք դիմակայել, բայց տոտալ շրջափակում էր, զենք զինամթերք ձեռք բերելու խնդիր կար, մենք ոչինչ չկարողացանք անել։ Մենք դրան պատրաստ չէինք։ Մենք չունեինք ամբարած այն ինչ պիտի լիներ, մենք ինչ որ ամբարել էինք, թշնամին կարողացավ ոչնչացնել։ Մեր հրետանային համակարգը, մեր հոբ համակարգը, մենք ունեցանք բազմաթիվ բացեր, ունեինք այդ բացերի մասին, ուրեմն առանձին թեմաներով կխոսենք դավաճանների մասին։ Եվս, բայց այսպիսին էր մեր իրականությունը։ Արդյունքում Ռուսաստանը եւ Թուրքիան հերթական անգամ Ռուսաստանը կարող են պատկերավոր ասել մեզ ծախեց, բայց իրականում մենք էինք մեղավոր այն ինչ տեղի ունեցավ։ Ռուսաստանը իր շահերը պիտի պահեր։ Դեռ փառք Աստծո, ինչպես ասում են, այդ խաղաղապահները բերեցին եւ ամբողջը չկորցրինք։ Հետագա զարգացումը, հետագա մոտեցումները արդեն
մեր ներքին մշակույթի, մեր վճռականության, մեր այս պատմական դասերը չմոռանալու հետ է կապված։ Այնպես որ ընկճվել պետք չի, բայց ինչ ունենք անելու եւ ինչ արեց ներկայ իշխանությունը։ Կանք Նիկոլ Փաշինյանի կերպարին, ավելի ճիշտ պահվածքին եւ մեր իրականությանը, դե հիմա բոլորը մեկը կամ 10 անիծում են, հայհոյում են Նիկոլ Փաշինյանին։ Իդեպ լավ են անում, որ հայհոյում են, այդքան էլ անտեղի չեն հայհոյում, բայց եկեք հասկանանք ինչ իրականության առաջ կանգնեց Նիկոլ Փաշինյանը։ Այո, ասած, չասած այն իրականությունը, որ պիտի ասեր, դրա համար հայհոյելը իրեն արժե։ Մասնավորաբար մի քանի ամիս առաջ, կես տարի առաջ, 1 տարի առաջ պարոն Փաշինյանը պիտի ավելի անկեղծ լիներ։ Ասել, որ այս 7 շրջանն են ուզում եւ այս 7 շրջանի շուրջ բանակցել են Քոչարյան Ռոբերտն ու Սերժ Սարգսյանը։ Ասել, որ եթե նախկինում 5-ներ 7-ն են, բայց ժողովուրդ հիմա այս պահին ինձ այլ մանևրելու տեղ չեն տալիս։ Փակված են բոլոր ճանապարհները, կամ դուք ինձ տալիս եք լիազորություն, մենք այս շրջանները հանձնում ենք, կամ չգիտեմ ինչ ենք անում այս պահին, կամ զոհեր ենք ունենալու արյունը թափվելու։ Պիտի ժողովրդի հետ անկեղծ խոսեն, կամ ես հրաժարական եմ տալիս, թողնեիր գնայիր։ Աթոռը այդքան թանկ չէր, քան մի քանի հազար մեր զինվորների կյանքը։ Չեմ ասում դուք դա միտումնավոր եք արել, բայց սա էր պահանջում այն ժողովրդավարությունը, այն համակարգը, որ մշտապես կարծես թե ստեղծել եք ժողովրդի հետ։ Այստեղ դուք վրիպեցիք, պարոն Փաշինյան, վատ է, շատ վատ է, դուք այստեղ վրիպել եք։ Հիմա գանք ինչ ենք անելու մենք տարբերակին եւ ինչ է կատարվում հիմա Երևանում։ Նախ մենք ունենք ոստիկանություն, ազգային անվտանգության ծառայություն, այն նախիրը, որ հայտնվել է փողոցում, ովքեր ժամանակին Քոչարյանի պաշտպանության համար պիցաներ ուտելով գոռում էին Քոչարյան խերոս, այդ խերոսի լակոտներին հենց հիմա ձերբակալեք եւ ես այլևս կուզեի, որ մեր հասարակությունը չտեսներ այդ մարդկային թերմացքը հայտնվի ազգային ժողովում, չգիտեմ, սելֆիներ անի կամ մտնի կառավարություն ջարդ ու խորթ անի։ Դուք պետական իրավական համակարգ եք եւ եթե հրահանգ չունեք երկրի ղեկավարությունից, համարեք ես ձեզ ժողովրդի անունից հրահանգում եմ։ Այդ թափթփուկներին հավաքեք փողոցից, թե չէ դուք ինքներդ նմանվում եք նրանց։ Էս ինչ ամենաթողություն է։ Սա իր հերթին։ Հաջորդը Նիկոլ Փաշինյանը իր կարևոր առաքելություններից մեկը այնուամենայնիվ տապալեց այն ազնիվ զրույցի պակասի պատճառով, որ պիտի ունենար մեր բոլորի հետ։ Տապալեց, որ չասած կամ ես հրաժարական եմ տալիս, կամ դուք ինձ լիազորություն մենք կորոշեինք։ Չգնաց այս զրույցը, ցավոք սրտի։ Բայց այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը առաքելություն ունի եւ իր առաքելությունը պիտի ավարտին հասցնի։ Խոսքը վերաբերում է այն 30 տարի այս 2000 զինվորի մահվան պատճառ դարձած, մեր հացը, մեր երկրի ընդերքը, մեր բարոյականությունը գողացած, երկիրը թալանած մարդկանց շտապ ձերբակալելու եւ այդ արդարությունը վերականգնելու Հայաստանում։ Մենք Նիկոլ Փաշինյանից հիմա սպասում ենք, այսպես ասած, իր առաքելության ավարտին արդարության վերականգնման ճանապարհով։ Սա միակ խնդիրն է այլևս, որ մնացել է գործող իշխանություններին։ Վերականգնել այն արդար Հայաստանը, ինչին մենք ձգտել ենք, ինչի մասին երազում ենք, հանուն ինչի իրեն ձայն տվեցինք, ու դեռ եթե մարդիկ հասարակությունը դուրս չեն գալիս այս պահին, շատ ավելի հանգուցային պահանջներով ու բողոքներով, պատճառը մեկն է։ Դեռ սպասում ենք, որ դուք ձեր թավիշը կտեղավորեք համապատասխան մի տեղում եւ կզբաղվեք այս երկրում արդարություն վերականգնելու ճանապարհով։ Դուք պարտավոր եք, պարոն Փաշինյան, գոնե իրականություն դարձնել այն երազանքը, որ յուրաքանչյուր հայ մարդ ուներ, այն իրականությունը, որը մեծ տարիներ շարունակ դարձրեց գաղթական, չքավոր եւ այսպես ասած անարդարությունից պատեպատ տվող քաղաքացի։ Վերականգնեք արդարությունը, վերադարձրեք գողոնը եւ մենք կգնանք ընտրությունների եւ մենք կիրականացնենք ուրեմն
Այն կորուստը վերականգնելու երազանքը։ Մենք իրավունք չունենք ձեռքերներս ծարած նստելու։ Որպեսզի ինչու մենք պարտվեցինք կամ ինչու էսպես եղավ, որովհետև ներքին թշնամին շատ ավելի վտանգավոր է, քան արտաքին թշնամին։ Դուք ներքին թշնամուն չպիտի թույլ տայիք հասնել առաջնագից։ Նրանք բոլորը բանտերից պիտի ծիկրակեին։ Նրանց թորներն անգամ պիտի բանտերում նստած լինեին եւ նրանք պիտի վերադարձնելու ճանապարհին լինեին գողոնը։ Հայոց պետականությունից գողացած ամեն ինչը։ Դուք դա չարեցիք։ Ավելին, վերջիներս հայտնվեցին առաջնագծում, սկսեցին խեղկատակություն անել, սկսեցին նկարվել, ոյին խաղալ, աշխարհ փրկել, մի ուրիշը իրեն քարշ տվեց, հետո հանեցին այնտեղից, փրկեցին, բոլորը գիտեն, ով է այդ բոլոր ստուտի գեներալներին, ում կանայք շաբաթը 10-15 հազար դոլարի սելֆիներ էին անում իրեն շորերով, գույներով, ծիտիկներով, բանով, հիմա հանկարծ դրանք հայտնվեցին այնտեղ, որտեղ չպիտի հայտնվեին, ապականելով անգամ մեր տղաների պայքարը։ Այստեղ դուք վրիպել եք, պարոն Փաշինյան, եւ մեր հասարակության ժողովրդի պահանջը համարեք։ Դուք պարտավոր եք այդ թավիշը դեն գցել եւ մեկ էլ չասեք մենք օրենքով ենք անում։ Ոչ ոք մեր երկիրը օրենքով չի թալանել եւ եթե այսքան մեր տղան զոհվեց նրանից, որ դուք այո հապաղեցիք արդարության վերականգնման ճանապարհին։ Օրենք խաղալ պետք չի հանցագործի այդ հանցագործը օրենքով չի սպանում, օրենքով չի թալանում, օրենքով չի ապականում։ 2001 թվականին ոչ անհայտ Ռոբերտ Քոչարյանը ստորագրեց Ադրբեջանի տարածքային ամբողջականության փաստաթուղթը Թուրքիայում, Ստամբուլում։ Այսօր որոշ մարդիկ որոշել են հանրահավաքանել եւ ուրեմն պահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Դրանք այլ մարդիկ են, ովքեր տարիներ շարունակ լռեցին այ որ Քոչարյան Ռոբերտը Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը հաստատող փաստաթուղթ ստորագրեց, որ այսօր Ադրբեջանը պարզապես, այսպես ասած, ձեռ է առնում մեզ։ Մենք ենք ստորագրել, այո, Քոչարյան Ռոբերտն է ստորագրել։ Այսօր այն մարդիկ են, Դաշնակցությունը, Գագիկ Ծառուկյանը, չգիտեմ, Բարգավաճ, այս բոլորը, ովքեր տարիներ շարունակ ամեն ինչ արել են, որպեսզի երկիրը թալանվի եւ իրենք падիշահ խաղան, բարեգործ ու բարերար խաղան։ Այսօր այդ մարդիկ հանրահավաք են հրավիրում Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Եթե Նիկոլ Փաշինյանը պիտի հրաժարական տա, համենայն դեպս ոչ հանցագործների ու գողերի պահանջով։ Դուք ապականեցիք, մի ավանդական կուսակցություն կա, ապականեցիք Քրիստափորի եւ չգիտեմ Ռոստոմի ու մյուսի Զավարյանների հիշատակը։ Դուք պղծեցիք Դաշնակցության գաղափարը։ Էլ հեքիաթներ չպատմեք, էլ սրտացավ չնստեք։ 25 տարի Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հետ ուտում եք այս երկիրը, 20 տարի, պարզապես կերել եք։ Հիմա հանրահավաք եք անում, որ ինչը փրկեք։ Ինչու լեզուն չէիք կտրում, մատերը չէիք փոկում Քոչարյան Ռոբերտի եւ 2001 թվականին ստորագրում էր Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին փաստաթուղթը։ Ձեռ էիք առնում Լևոն Տեր-Պետրոսյանին, երբ ժամանակին վերջինս վետո դրեց, տաբու դրեց այդ փաստաթղթի վրա, ասացիք մեր դիվանագիտության պարտությունն է, գնաց Քաջարի Վոյինը ստորագրեց։ Հիմա Վոյինի հետ ուսուսի տված, ուզում եք ընտրված իշխանությանը հրաժարական պահանջեք, ասեք, որ երկիրը դուք եք տվել։ Հայ զինվորը որ զոհվեց, ձեր մեղքով զոհվեց, հատկապես դաշնակների։ Էլ չեմ ասում բարգավաճների, սրանք ընդամենը փող շինող ժամանակին պատվերով, այսպես ասած կուսակցություն դառած արարածներ են։ Սրանց մեջ ոչինչ չկա, չի եղել ու չի լինի։ Իսկ դուք պղծեցիք կուսակցության գաղափարը։ Եվ բոլոր այն կուսակցությունները, ովքեր այսօր այդ պահանջով հանրահավաքներ են ուզում կազմակերպել, նրանք պարզապես ուզում են պահել այո իրենց գողոնը։ Ինչ պիտի անի Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը եթե պահանջենք, մենք ենք պահանջելու։ Այդ մենք գիտենք երբ կպահանջենք, բայց Նիկոլ Փաշինյանը պիտի վերջին հասցնի իր առաքելությունը։ Իսկ ձեր առաքելությունը, պարոն Փաշինյան, մեկն է՝ իրականացնել արդար Հայաստանի մեր երազանքը առանց ավելորդ սելֆիների, առանց ավելորդ լայվերի, առանց հայրենիք չունեցող նախարարների, առանց հայոց լեզուն, գրականությունը եւ SN-ը պղծող արարածների, առանց ֆեյքերի ղեկավարին հերոստանգերությունների տնօրեն նշանակելու գաղափարի,
բերեք մեր արդարությունը, վերականգնեք, մենք ձեզ դրա համար ենք ընտրել։ Ձերբակալեք Հայաստանը թալանած մարդկանց, ամենքին իր տեղը ցույց տվեք, վերադարձրեք մեր ունեցվածքը, ոչ ոքի հետ մի գնացեք երկխոսության։ Դա մեր բանակի, մեր սպառազինության, մեր գիտության, մեր կրթության վաղվա օրը ապահովող միջոցներն են եւ ստեղծեք այնպիսի միջավայր, որպեսզի համայն աշխարհի հայությունը կարողանա շարունակել իր պայքարը հանուն եւ ոչ թե իպետս։ Ահա այն ինչ դուք պիտի անեք։ Ինչ պիտի անենք մենք, պիտի սպասենք մեր հրահանգների կատարմանը, երբ Նիկոլ Փաշինյանը իրականություն կդարձնի այս հրահանգները, ըստ այդմ մենք առաջ կշարժվենք։ Մենք սպասում ենք մեր հրահանգների կատարմանը, դուք, պարոն Փաշինյան, այս պահանջարկը իգիտություն ընդունեք եւ գործեք եւ հանկարծ չփորձեք ձեր ականջի հետեւով անցկացնել։ Եթե ժամանակին խնդրեիք ժողովրդին կամ բացատրեիք այն իրավիճակը, որ ունենք, գուցե մենք չունենայինք սա։ Ես գիտեմ, որ իրավիճակը իրոք լարված էր, որ աշխարհը այդ պահանջն ուներ, այդ պահանջը աշխարհը ուներ դեռևս 94 թվականից, դեռևս 95 թվականից։ Այո, այդ երկուսը երկարացրեցին։ Այդ երկուսը փորձեցին ժամանակ ձգել, պատրվակը կամ պատճառը նա էր, որ այս մասին խոսում ենք, բայց ժամանակ ձգենք Հայաստանն ուժեղանա։ Իրենք ուժեղացան։ Հիմա այդ ուժեղները ձեր հրաժարականն են պահանջում եւ նորից մեր երկրի, մեր ժողովրդի գլխին կախված է այս մարդկային թերմացքի վերարտադրության խնդիրը։ Մենք դա ոչ ոքին թույլ չենք տա, դուք առավել եւս, որ այս պահին իշխանություն եք։ Չգիտեմ, մի քիչ բուրն ստացվեց, մի քիչ խիստ, մի քիչ կիսախիստ, գուցե նաեւ մեղմ, բայց նաեւ փոխանցեն, որ առաջնագծից եկող զինվորները, զորքը, ովքեր հրաձայնում են, պարոն Փաշինյան, այնքան էլ գոհ չեն ձեզանից։ Եվ ամենևին էլ ողջունել չի, որ փոխանցում են։ Չնայած որոշակի ըմբռնում ունեն տեղի ունեցածի եւ իրականության հետ կապված, վերջիվերջո կռվողը նրանք են եղել, իրենք գիտեն, թե իրենց ձեռքերում ինչ կար եւ ինչ իրականություն մենք ունեինք։ Ձեզ ուղիղ չեն մեղադրում, բայց ձեզանից գոհ չեն։ Այնպես արեք, որ առաջիկա ժամանակը դուք կարողանաք պատվով ավարտին հասցնել։ Հակառակի մասին չեմ էլ ուզում ասել։ Ահա այսքանը, կհանդիպենք։